Քանի գիծ կա ձեր դաստակին, 3 թե 4, և ահա թե ինչ է այն նշանակում։ Գաղտնիք չէ, որ ափի դաստակի գծերը շատ բան կարող են պատմել։ Դաստակի վրա նայելիս տեսնում ենք գծեր ապարանջաններ, սակայն տարբեր մարդկանց մոտ այդ գծերի քանակը տարբեր է։ Մեկի մոտ 2-3 գիծ է, մյուսի մոտ հնարավոր է 4։ Այդ գծերից յուրաքանչյուրն իր նշանակությունը ունի մարդու կյանքում։ Առաջին գիծը ամենակարևոր գիծն է, այն պատմում է մարդու առողջության մասին։ Եթե այն հստակ երևում է, նշանակում է առողջության հետ ամեն ինչ նորմալ է։ Եթե այն հստակ չի երևում, դա նշանակում է, որ մարդը թուլություններ ունի։ Երկրորդ գիծը չափում է հարստության մակարդակը։ Եթե այն հստակ երևում է, ապա տվյալ մարդուն ապահովված ապագա է սպասվում, նա շատ հարուստ կլինի։ Երրորդ գիծը ցույց է տալիս այն իշխանությունը, որը տվյալ անձը ունի կամ կունենա ապագայում։ Եթե այն հստակ է և չի ընդհատվում, ապա դուք ազդեցիկ մարդ կդառնաք։ Երրորդ գծի առկայությունը երաշխավորում է, որ մարդը կապրի 69-ից մինչև 84 տարի։ Չորրորդ գիծը հազվադեպ է հանդիպում։ Չորրորդ գծի առկայությունը նշանակում է, որ դուք կունենաք ապահովված կյանք։ Նրանք, ովքեր դաստակի վրա ունեն չորրորդ գիծը, կապրեն շատ երկար։